գործին վերաբերող ժամանակահատվածում դուք այդ պաշտոնը չեք զբաղեցրել։ Ոչ, արդեն չեմ զբաղեցրել, մինչև 13 թիվ ես արկոմի նախագահ է, բայց ստեղ հարցը քննարկվում են այն գումարներին, որ հավաքվել են մինչև 13 թիվ։ Բայց հիմա ես երկու անգամ արդեն մասնակցում եմ նիստերին, այդ հարցերը ոչ բարձացնում են, ոչ քննարկվում են։ Դրա համար ես ասում, որ իմ ներկայությունը ստեղ ավելով։ Իսկ դուք այդ մասին քննիչին ասել եք, նա ձեզ ինչ էր ասել։ Ես քննիչին որ ասել եմ, ինքը ասել դուք այնտեղ միայն պետքա ծուցմունքները տաք, որը վերաբերվում է ձեր աշխատող ժամանակվա վերաբերյալ։ Այսինքն դուք այս գործին վերաբերող նյութերից տեղյակ չեք, գիտեք ինչ, ես օգտակար չեք կարող գործել։ Այո, ես տեղյակ եմ այդ բաներին, բայց այն ժամանակ ես ոչ աշխատել եմ, ոչ տեղյակ չեմ, ինչպես այդ գումարները օգտագործվել։ Ես միայն կարամ ծուցմունքներ տամ այդ գումարները ինչպես են առաջարկել։ Հարցը դրա մեջ է, որ իմ ժամանակ, որ ես եղել եմ պրովկոմի նախագահ, հավաքող գումարները չեն փոխանցվում արհեստական գումար հաշվի վրա։ Հարցը դրա մեջ էր, եւ ահագին խոշոր գումարները հավաքվել են, որ չեն փոխանցում։ Այդ գումարներով որոշումները ընդունել է ադմինիստրացիա, բժշկական համալսարանը, որ իրավունք չունեին այդ գումարը, որ իրանք հավաքում են 1% մեր աշխատողներից, պաստորեն պետք է տիրապետեր արկոմի, արկոմ կոմիտե, ոչ թե ադմինիստրացիա, բայց այդ գումարները չեն փոխանցում։ Ես երկու տարվա ընթացքում անընդհատ դիմումները, զեկուցագրերը գրում էի ռեկտորին, անընդհատ պահանջում է, որ այդ գումարները կոլեկտիվի գումարները, ոչ թե ադմինիստրացիայի, ոչ մի բան չի ստացվում։ Ես դիմել եմ հանրապետական արհեստակցական կոմիտե, բուժաշխատողների կոմիտե, որ այդ հարցը լուծվի։ Նամակը գրվել է, այն ժամանակ ռեկտոր Նարիմանյանն էր, նամակներ եմ բերել, զեկուցագրերը, բայց ոչ մի արդյունք ես չեմ ստանում, ու ամենավատը ինչ է, որ ես պահանջում եմ հաշվապահություն, իսկ գոնե գումարների, որ ես իմանամ ինչ գումարներ են հավաքվել, այդ էլ չեմ ստանում։ Դիմում գրում է, ռեգիստրացիա արվում էր այն դիմումը, ու դրանով ոչ մի պատասխան։ Հարցը դրա մեջ է, ու դրա համար հիմա, որ ինձ հրավիրել են քնիչի մոտ, պարզը, որ ես այդ բացադրությունները ամեն ինչ ես տրել եմ, ասել եմ, որ այսպեսի բան կա, գումարները որտեղից են առաջարկվել, դա, ու դա դեր եղել է Դումանյանի ժամանակ, ես ընտրվել եմ, որ Դումանյանը ռեկտորն էր, էլի ինչ կան այդ հարցը լուծելու։Բարձացնում է, ոչ մի բան չեր ստացում, ու վերջնական որոշում ընդունել ենք, որ ես պահանջումի, հետո ես այդ ուղղակի ներկայանում եմ ռեկտորին, որ խնդրում եմ մեր գումարը, որպես ուշադրություն ասենք դեր պահանջում։ Այս մեկին կամ այն մեկին, այդ իմ որոշում չի եղել, կոմիտեի որոշում, նիստերի որոշում, այդ պրոտոկոլները ունենք, ամեն ինչ էլ ունենք, հետո որոշում հանում ենք, կամ գումարի կեսը տալիս են, կամ ինչպես, ասենք թե ես գումարները չէի տեսնում, հաշվապահությունից ասենք թե մատիկում ենք որոշել ենք, որ օգնություն տալ, իրան գնում են, ստանում են այդ։ Ձեր ասեց մեր այս գործի վերաբերյալ էական հանգամանքներ կարող են լինել, ինչու է ձեր մոտ ստեղծել տպավորություն, որ դուք այս գործում, այս դատավարության ընթացքում որևէ օգուտ չեք կարող տալ։ Դե առաջինը դուք զգացիք, որ ես համ վատ եմ խոսում, համ մի քիչ լավ չեմ հասկանում, որ այնտեղ գնում են խորտակցում են, ես ուի կներեք, հա, ես կարող եմ սխալ հասկանամ, այդ առաջինը, եւ երկրորդը ես այդտեղ նայում եմ, որ այդ հարցը բավարի չի էլ բարձրանում, չի էլ քնարկվում, որ այդ էլ գիտեք հարցը ինչու՞ն է, եւ ինչի ճիշտ ասած ես համաձայնվեցի այդտեղ մասնակցել, որտեղ այդ գումարները, որ արհեստակցական հավաքվում են կոլեկտիվում, տիրապետում են ադմինիստրացիաներ, դա միայն մեզ մոտ չէ, որտեղ եղել են հանրապետական կոմիտեյում նիստերը, որտեղ այդ հարցը բարձացվել է շատ հիմնարկներում, գլխավոր բժիշկները իրանց
ձերը դնում են այդ գումարների վրա, ու իրանք են տիրապետում։ Ու ես մի վերջացնեմ, ու ես մտածում եմ, որ այդ հարցը կբարձացվի ստեղ, ու ես կարամ այդ ամեն ինչ իրեն ինչ-որ ձեզ ասեցի, ստեղ ասեմ, բացադրեմ, գոնե կարողը այդ փոխվի արհեստական կազմակերպություններում։ Բայց ես տեսա, որ այդ հարցը ոչ բարձրանում է, ոչ քննարկվում է։ Այսինքն հնարավորություն է, որ այսպես որպես խայծ այդ հարցը օգտագործել են, որ դուք գաք այստեղ, հա, որպես ուժողի։ Հա, այդ հարցում, որտեղ ասում, դա ոչ տեսակ, դա համալսարանի հարցը։ Դա շատ հիմնարկներում, այնել բուժ հիմնարկներում, այդպեսի պրակտիկա կա, որ գումարները կոլեկտիվը տալիս է, բայց թերապետում ադմինիստրացիա։ Իսկ քննչական մարմին կամ դատախազությանը ներկայացրել եք արդեն, թե որ արդեն մեղադրյալներից պահանջներ չունեք, այդ փաստը ներկայացրել եք քննչականի դատախազությանը։ Ոչ, ոչ, որտեվ ճիշտ ասած, անցյալ անգամ, որ ես եկա, դաժե չգիտեի, որ ստեղ պետք է ինչ-որ փաստաթղթեր տամ, ես գրանցվեցի մտքի մոտ, ու ստացվել է, որ անցյալ անգամ ես մասնակցել եմ, բայց ոչ ես հորդորեն դատաքննության փուլում խոսել եւ ոչ թե նախաքննության հրաժարվելու մասին։ Չէ, հրաժարվելու մասին է, ես այսօր կհասկացա, որ ես ոչ նորմալ հասկանում եմ, ոչ ինձանից օգուտ կա։ Որտեղ ասում եմ, նպատակը ուրիշ էր, ես ձեզ բացադրեցի, ինչ էր, որ այդ հարցը բարձրանա արհեստական գումարների վերաբերյալ, որտեղ ես ինչքան դա ես տեսել եմ նախաքննության ժամանակ, որոշում ամեն ինչ էլ, որտեղ այդ օգտագործել են կոլեկտիվի գումարները, որը տերը կոլեկտիվը, եթե իրանք որոշել ինչ-որ տամ, ինչ-որ առնելուսանակ, պանսիանատ կամ մի բան, դա պետք է կոնֆերանսը որոշվեր, բժշկական համալսարանում պետք է կոլեկտիվի կոնֆերանս հավաքի ու իրանք պիտի որոշեն։ Ես հասկացած եմ ասածը, բայց դուք այնտեղ նաև ասում եք, որ ես ամենը ասել եք քննիչին, ասել եք քննիչին եւ քննիչն էլ հորդորել է, որ բարձրաձայն եք դատարանում, նաև այն դուք այդպես չի ասել, ինքը ասել է, եթե դուք լինեք դժողի դերում, դուք ստեղ կպատմեք, այն ինչ որ պատմել եք ինձ։ Ձեզ համոզել են։ Ոչ թե համոզել եք, բացադրել է, դա ոչ թե համոզել։ Նախաքննության ընթացքում կարող եք այս ամբողջը… Այո, ես այնտեղ նախաքննության ամեն ինչ բացադրել եմ, պրոտոկոլները կա… Բայց այդուհանդերձ որոշել եք գալ դատաքննության։ Չէ, ինձ այստեղ հայտնել ձեր… Չէ, այնտեղ ինձ որ ցույց են տվել որոշումը, որ ես պետք է լինեմ որպես դժողի դերը, ես ասեցի, եւ հարցացի իմ դերը ինչու՞մն է, ասեց պիտի պատասխանեք հարցերին, այն հարցերը, որ ձեզ տան, դուք պետք է պատասխանեք։ Դուք հիմա անիմաստ եք համարում այդ կարգավիճակով, այստեղ դատարանում հանդես գալը։ Անիմաստը ասեցի, ես առաջինը, որ ես լեզու նորմալ չեմ տիրապետում, ոչ ամեն ինչ հասկանում, որտեղ այդտեղ գրական լեզուով են խոսում եւ շատ բան ես չեմ հասկանում, այդ մեկը, եւ երկրորդը այն հարցերը, որ ես սպասում եմ, որ այդ բարձրաձայն են, այդտեղ այդ հարցերի մասին ոչ մի խոսք չկա։ Դատական լսումների ժամանակ եք ձեր գուզող հարցերի պատասխանները բարձրաձայնել, եւ դուք կարողanak ասել են, ինչը հենց իհարկե, մյուս անգամ բարձր, հիմա դա ինձ ասել են, որ ես պիտի մասնակցեմ, ես անպայման իհարկե կգամ, բայց տեսնենք, եթե հարցերը ինձ կտան, բարձր այն ինչ որ ես ես ասեցի, նույն հարցերը նույնը ես դե այնտեղ պատասխանեմ։ Բայց իրավաբանական հարցերը, որ ասենք դժման հարցը, այդ ինձ հա կոնկրետ Աշոտյանից ինչ որ պահանջ ունեք։ Կոնկրետ ոչ, կոնկրետ Աշոտյանից որևէ պահանջ ունեք։ Օմպա Աշոտյանն է բաբշի, ես ոչ մի ոչ գործ եմ ունեցել, ես որ աշխատել եմ ինքը այն ժամանակ, չկար, ես իր հետ բաբշի ոչ մի գործ չունեմ։ Դե հարցերը պաստոն իմ մոտ որ կա, դա առաջինը, Վերևի նոր պրովկոմի նախագահինքն էլ ոչ մի կապ չունի մարդը, որտեղ ընդ գիտեք ինչպես շատ հետաքրքիր դեպք է ստացել, մեր կազմակերպությունը դեռ չի փակվել, ուզում եմ ասեմ արհեստական, բացվել է նորը նակլատկայով, բայց դե իրավաբանական հարցերը ստեղ ոչ բարձրանում են, ոչ ինձ վերաբերում։ Ձեզ փաստաբան չեն դրամադրել։ Ոչ, ոչ։ Դուք եք հրաժարվել, թե պարզապես չեն դրամադրել։ Չեն տրամադրել, ինձ այդ հարցը եւ չկա։ Դիմել եք հանրային պաշտպանի համար, դիմել եք։ Ոչ, ոչ, ոչ։ Ես միայն գործ ունեցել եմ, սասլեդվել եմ քնիչի հետ,
mi cani am însăra, ce tu încă în zucarcet grătun, et voroșum, vot amen încel, u vercum îmi răvunc nera. De ies iran zângeti hartrele masente, ies înc petca, ne masma noi în hartre vor descătan duc patascan. Tapes ce cascam Et vad practică, het vor goițiun uni, haia stane, arocea pahuțean, himnartirum, nața, himnartirii masin, ies hosul cemcarul.